Bobanov, Kiberani, Amotka, Idemes, Surgierov. Amena Karovas, Vats, Anas Kirban, Hai, Antesaneli, Am Bobandakeli, Am Patmeli, Am Paragreli, Am Popoteli, Animanali, Yev, Anhasaneli. Vor miai tu ies, an marcelii lui Simen până acolo, ev an mautiun meso. Tu vor cohoscov stelfezin ierchit tu ierchiră, som nu țamacă, ev dranțun, ev o bolor paradațnerin, ev cohocov goiațan bolor stelfezin. Մարդկային ազգի նկատմամբ քո անչափելի սիրո պատճառով ուղարկեցին քո միածին որդուն Ադամի անեծքից փրկելու համար։ Միածին որդիդ, որ երկնքից իջնելով Սուրբ Հոգով մարմնացավ Սուրբ և անարատ հույս Մարիամից և բացի մեղքերից մարդկային բոլոր մեղքերը կրեց, ազատեց մեզ մեղքի բեռից։ Եվ մեզ համար խաչի և մահվան համբերելով մեզ փրկեց սատանայի ծառայությունից և ուրքերի երկրպագությունից։ Այլև մեզ սովորեցեց ամենասուրբ երորդությանը գլուխ և ծունը խոնարհեցնել, աղոտ մատուցել և մեղքերի հողություն խնդրել։ Հարությունից հետո զանազան նշաններով 40 օր երևաց իր աշակերտներին, նրանց է տացով հաղորդվելով կենսաբեր տնօրենության ավարտի հաստատության համար։ Եվ իր հարության 40-րդ օրը երկին վերանալիս ձեռքը դրեց աշակերտների վրա, օրհնեց և ասաց. Նաև նրանց տվեց առաքինության դատարյալ շնորհեր։ Բացեց նրանց մտքերը հասկանալու Սուրբ գրքերը և նրանց պատվիրեց մնալ Երուսաղեմում, սպասել Աստվածային խոստման կատարմանը և երկնավոր ու մարդասեր հոր ավետիսին։ Դու դեր, որ քո անբավ ողորմության շնորհները պարգևեց իր մարդկային ազգին, ուղարկեցիր քո էակից և բարակից Սուրբ Հոգուն մեծ կիրակի օրը Փրկչի հարության 50-րդ օրվա դրանալուց հետո երրորդ ժամին, երբ նախահայտ Ադամը Սուրբ Հոգովը գոյացավ որպես կենդանի հոգի, աստվածային փրկչման միջոցով, ապա Փրկչի ճաշակումով կորստյան մատնվելով և մահանալով, այդ ժամին Բերստինը կենդանաստեղծում Սուրբ Հոգու իջման առաքյալների դասերի մեջ։ Սուրբ Հոգին հրեղեն լեզուներով երևալով նստեց նրանց վրա և նրանց լցրեց ամենառաջ շնորներով, խոսելով բոլոր լեզուներով և լսողների մեջ միաձայն սպասավորելով Սուրբ Հոգուն, որով և որպես առաջին ծնունդ ծնելով 3000-ին հոր և որդու և Սուրբ Հոգու անունով, նրանք առաջինը երկրպագեցին Սուրբ Երրորդությանը։ Սրանց հետ և մենք ևս այսօր խոնարհեցնում ենք մեր ծնկերը և պարանոցները և առաջնում ենք քո առաքյալների հետ, ընդունի նրանց հետ մեր և նրանց երկրպագությունը, ովքեր նույն արժանավորությամբ խորհրդավար երկրպագել են քեզ և երկրպագում են մինչև այսօր։ Տեր Աստված, լսիր մեզ հոգեկանստիան այս օրը, երբ Սուրբ Հոգուդ ուղարկեցիր արարածների մեջ քո որդի Հիսուսի երկին համբարձվելուց հետո, և հավատով թիվում ենք քեզ, քո սրբության բարձունքներից նաև քո ժողովրդին, նաև նրանց, ովքեր կանգնած են քո առջև, քո մեծ ողորմության սպասումը ունեն։ Ուղարկիր այսօր բարերար Սուրբ Հոգուդ քո տաճարի և նրանում հավաքվածների մեջ, մեր ամենքի մեջ, ինչպես այն ժամանակ ուղարկեցիր վերնատուն
առաքյալների մեջ։ Որովհետև այստեղ այս տաճարում նույնպես կոմիացի որդին մշտապես պատարակվում է ինչպես վերնատան, որտեղ Սուրբ Խորհուրդը ավանդելով աշակերտներին բաշխեց խորհրդավոր ընթրիքի ժամանակ և նրանց ոտքերը լվաց և երևաց փակ դռներով վերնատանը արության երեկոյան առաջին կիրակի օրը և վերստին երևաց այս անգամ արդեն 8-րդ օրը։ Եվ հոգեկանության օրերի ավարտին Սուրբ Հոգին ողորմի նման փչից և որպես զուր լցրու մեր միաբանվածների մեջ։ Ահա սրա համար խառնվում ենք քեզ, բարերարդեր, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Հայր, և առաջում ենք քեզնից ամբողջ սրտով քաղցրության նաև մեզ գտության և բողոքության փիշիր քեզ ապավինողներից, ճառապացներից և դատապարտվածներից։ Շրջիր բացարգույի կողմից բանտված մեր հոգիների ընկերությունը և կանգնեցրում կացներիս ու կոնծանվածներիս։ Աղաչում ենք ես, մարդասեր Աստված, որովհետև թեպետ և մեղանջեցին, սակայն ավազանի արգանդից դեպի քեզ դարձան։ Եվ դու ինքդ ես մեր Աստված, մեզ բաց մի քո ձեռքից, որովհետև ունայնության մեջ նվազեցին, կրճատվեցին մեր օրերը, մենք նախատվեցինք մեր թշնամիներից և մեզ ատողների առջև ծավ ու անծանակի առարկա դարձան։ Հուսալով քո ողորմությանը, որ այս օրերին, հոգեկանության այս օրերին եղավ, հայցում ենք քեզնից մեր առջև բացի քո ողորմության ջուրը, սրբիր մեզ մեր մեղքերից, տես քո ծառաների խոնարհությունը, հողություն տուր մեր կամա և ակամա, գիտակցաբար և անգիտակցաբար կատարած բոլոր հանցանքներին։ Խաղություն շնորհիր քո ժողովրդին և ամենքիս մաքրիր Սուրբ Հոգուց զորությամբ։ Փրկիր մեզ թշնամու բռնությունից, մեր կյանքը ամուր պահի բանսարգուհի քարահնար օրոգայքներից։ Խաղաղության ռեշտակի հանձնիր մեզ, դու, որ նախքան մեր այսերը պատրաստ ես, հոգալում մեր պետքերն ու կարիքները։ Արժանացնում ես խոստովանության և ապաշխարության դառնալու դեպի քեզ, մինչև որ պատճանվենք։ Սուրբ Հոգուդ ընդունելության տաճար դարձրու բոլորիս, Սուրբ առաքյալների հետ և անունները մեր նրանց հետ միասին գրիչ կյանքի իմացյանում։ Մեզ ամենքի ժողովիչ ու արքայության մեջ վերին Սիոնում, երկնային ու բարձրագույն վերնատանը, որովհետև քոնն է ողորմությունը, և քեզ ու քո միասին որդուն և Սուրբ Հոգուդ են հակ մեր առաքում այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից։ Ամեն։
Ai jumătate miș, e habitiană să habite niște
Amen. Cristonian va lașa la țară.
Եվ հաղորդելով Աստվածային մարդին ու Արիանը, հավատով ու հիմնավորության հեռացնամսը, որոնց և մեջտակը հիշատակը կատարեցինք այսօր քրկական մատարակիցով, խոյերև մանդրին։ Ամենակալտ էր, մարդկանացուների ու անդամների աշխարհ, ամեն ինչի առաջ և կյանքի ու մարմանը էր, մարմնի խնամով և հանդերձյալով և դի բոլոր ծաքերի դուրս, դու որ մեծ Պենտեկոստ Տորի վերջին օրը վերնական մեջ փոխարարոր Գալստյան ուրախացրիր քոակումով նվազացնելի, լսիր և այժմ մեր առաջնակի ձայնը և հիշիր նարդին միջեցյալներին, մեր հայրենին ու երկրներին և հանգստացում խոսրմին խորանում լուսի վայրը։ Հիշիր նրանց աղոտներն ու պաղատանքները և խոսորանները, կյանքին ու վաղջանի ժամանակ։ Թողություն շնորհիր նրանց բոլոր անձանքներին և բոլորին արժանացրու սպասելու ապագա կարգի ու հարկի ապուսման, որը պատրաստեցին փոցի դեզուների համար, և նաև նրանց է փորձելու ամենասնուկը, և մեզ քո անունով փոցում տաճարի մեջ հավաքվածներից, քո ամենակեցուցիչ Գալստյան օրը և կրպակողներից ու տոնողներից, շնորհի երկնային խաղաղությունը և մեր դիտողությունների ու մարդիների ապաշխանության ու արտասուներով և բոլորիսում բարակյալների ես, զորացում զգաստության և արտանության։ Քո բնազության համար, որպես ին մեր մեջ չարի համար շտերկերները։ Որպես երաշանի մինենք, հոգևոր որջության, հոգևենների հետ երջտով, սարնոս ասելու եվ ամեն ժամախով, սուրկ սրտով և ունավորվով պանավոր պաշտորը զիմանությում կեզ և սրկիսպոտի ծարտասվանից մաղատանքով կեզ Եվ մեզ արժանացրում տիարջույս կեզ ապրով, մեր ընդրած կրպոխանք համտի համաձայն ճշմարիտ մոստովանության կատրել, և ջերմերան զրջումով հրկական խորդի ամորդության, կահանայական մոտեցություն, նվերներով, պատարակներով, մշտապես հոսում սեղանի արջել հիշատարում որպես նաև մեր հոգիների ընթացքը մարմնական կենցաղի մեջ պարզ, որպեսի ամենքին ասմենք և կրկվենք օդային ընկիր ստեմերից և առաջնորդես դեպի ճշմարին երկիր, դեպի երանավեր կյանք ու արդաների օսկրանք, որտեղ սրբերի հոգիներն ուրախության որդում են կեզ, և հաջող նորոգման ուսուկոնյակիր Չիգարստյան ժամանակ արդնացնես բոլորին հրեշտակապետի կոմիցայնով ուրախությությով։ Իսկ դու մեջբեր և Աստված, Սուրբ Հոգի, երբարության ստանաս բոլոր մարդկանց և իրականչումի հոգով նորոգես, պրտիր դերից մարդանիքից ու անգելի տանջարդներ և կոսրպերի բանակին խաղմիր ու անունը սիրողների դեր, որպես երկրի առկանության շարանդորդներ։ Եվ մեն, կո բանավորդորդ և կեզ հավատացորդերը, մորդելու և կարովորելու են ամենասուրդ երողությունը այժմ